Ակերն եք դուք լուսաշպիտ, լեզու արեք, հաղցը լուջ անտար, զնգացեք երկաթաձայն, եղեք հպար, եղեք անպար, ձեր երկի մեջ հայապարտպար, ծնվել հեշտ է արևի տակ, ճիշտ ապրելն է հաճախ դժվար, ու եթե ճիշտ ապրեք կյանքում, մարդ կմնաք ամբողջ կյանքում. Քրտնում են, ջախու երան չեն խնայում, որպեսի մեր հայրենիքը ծաղկի։ Ամեն մեկը իր գործով, ամեն մեկը պիտի աշխատի, որ մեր հայրենիքը ավելի վզորանա, ամրանա, եթե դեպի առաջ գնա, մենք հույս ունենք։